Պարոն Հարությունյան, սրանից մի 3 տարի առաջ, եթե չեմ սխալվում, որպես վարչապետ հրավիրած ասուլիսներից մեկի ժամանակ, երբ խոսում էինք Սարսանգի մասին, ասացիք, որ այլևս հաշվի չեք առնելու մեր հարևանների կարծիքը համատեղ օգտագործման վերաբերյալ, ու քայլեր եք նախաձեռնելու, որպեսզի Սարսանգի ջրերը տեղափոխվեն դեպի Մարտակերտի և Մարտունու շրջանի տարածքները, ու այս շաբաթը սկսվեց նրանով, որ դուք ձեր Facebook-յան էջում հայտարարեցիք, որ արդեն իսկ այդ ծրագիրը կյանքի օր կոչվելու հեռանկարներ ունի. Այն ժամանակ նաև ծրագիրը հետաձգվեց ինչ-ինչ քաղաքական պատճառաբանություններով. Արդյոք վերացել են այդ պատճառաբանությունները և Արցախի Հանրապետությունը այսօր կարող է քայլ անել ու իրագործել մի ծրագիր, որ բավականին մեծ արժեք պիտի ունենա մեր տնտեսության համար։ Նախ նշեմ, քաղաքական որևէ խոչընդոտ չկար, այլ ընդամենը մենք ժամանակ ենք տվել մեր հարևաններին համատեղ օգտագործելու այդ ջուրը, քանի որ կա այդ հնարավորությունը, ընդամենը որոշ վերականգնողական շինարական աշխատանքներ իրականացնելով, ապահովել նախ նրանց Միրբաշիրի և այլ շրջանների տարածքների ոռոգումը, ինչպես նաև Մարտակերտի և Ակնա թաղամասի մեր տարածքներն, այսինքն համատեղ օգտագործել ինչպես ժամանակին, այնպես էլ այսօր։ Բայց քանի որ նրանց կողմից որևէ արձագանք չկար, մենք այդ ընթացքում պատվիրել ենք նախագիծ, որ այսօր պատրաստ է շրջանցելու, իհարկե ոչ ամբողջ ջրային ռեսուրսները, մենք այստեղ պիտի նաև հայտարենք, որ ոչ թե ամբողջ ջուրն են կարողանում տեղափոխել, դա շատ ահռելի ներդրումներ է պահանջում, այնքան ինչքան հնարավոր ենք մենք օգտագործենք ոռոգման նպատակով, մոտ 20-25% ոչ ավել առկա ջրային ռեսուրսների։ Այս պրոյեկտը պետք է իրականություն դառնա ոչ թե մեր պետական բյուջեի շնորհիվ, այլ արտասահմանյան ներդրողների, այդ ներդրողները որևէ մտավախություն չունեն, ինչպես շատ-շատերը կապված հակամարտության և դրա հետևանքների։ Եթե դուք հետևել եք այսօրվա ներդրողների ցանկին, Արցախեկոմ տարբեր կազմակերպություններ, տարբեր երկրներից, 1200-ից ավել, ունենք արդեն փորձ, որ մասնավոր ներդրումների հաշվին ջրամբարի և հեքի զուգահեռ կառուցման աշխատանք է կատարում Աղավնո բնակավայրի հարևանությամբ Քաշաթաղի շրջանում, այսինքն մենք արդեն իսկ վաղուց թևակոխել ենք այն փուլը, որը թույլ է տալիս մենք հայտարարելու, որ ներդրումների և ներդրողների խնդիր չունենք, ընդամենը պետք է ճիշտ հաշվարկ, և այսօր մենք կարողացել ենք դարձնել ներդրումային պրոյեկտ, իհարկե ոչ այդքան շահութաբեր, ոչ այդքան գրավիչ, բայց հաշվի առնելով նաև ներդրողների, որոշ ներդրողների, որոնք հայր են, հայրենասիրությունը, և այլ ներդրողների, որոնք կայունություն են ուզում և կայունություն են տեսնում, կարողացան գումարել և սկիզբ դնել այդ պրոյեկտի։ Խոսքը ինչ չափի ներդրումների մասին է։ Կոնկրետ Սարսանգ Մադաղից հատվածի ներդրումային պրոյեկտը անցնում է 70-75 միլիոն դոլար, որտեղ ինքը ընդհանուր կոմպլեքս ծրագիր է, խոշոր հեկ փոքր ջրամբար, երկու ջրամբար, ամեն ջրաբարի տակ ևս 2 հեկ, ջրանցքի տակ ևս հեկ, հետո 5 ջրանցքի վերանորոգում, այդ բոլորը պահանջելու են 75 միլիոն դոլարից ավել ներդրում միայն այդ հատվածում, բայց ընդհանուր առմամբ պայմանավորվածություններ, որ ձեր ենք բերել վերջերս, դա անցնում է 100 միլիոնը։ Երբ խոսում ենք Սարսանգի ջրերի օգտագործման մասին, ասում ենք, որ Արցախի Հանրապետությանն ավելի ձեռնտու է ունենալ 10,000 հեկտար ռոքովի տարածք, քան թե 50 մեգավատ հզորությամբ հեկ, այս գաղափարը դեռ մնում է, արդյոք ներդրողները հենց գյուղատնտեսությունից են ակնկալում իրենց հետ վերադարձը, թե հիդրոէլեկտրակայանից։ Ոչ, ներդրողները գյուղատնտեսությունից որևէ ակնկալիք չունեն, իհարկե հեկերի կառուցման արդյունքում, սակագների արդյունքում մենք կապահովենք համապատասխան բավարար եկամտաբերություն, իսկ ջուրը արդեն մենք օգտագործենք մնացած մեր հայնակիցներին ոռոգման հնարավորություն տալով, և համոզված եմ այդ հազարավոր հեկտարներ, որոնք չեն մշակվում կամ մշակում են անկանոն, ոչ նորմալ, անկանոն ջրամատակավոր ոռոգման արդյունքում, կունենան կայուն երաշխավորված ոռոգում, որը հնարավորություն է տալու ինտենսիվ գյուղատնտեսություն իրականացնել։ Իդեպ այդ ջրանցքի աշխատեցման արդյունքում մենք կխնայինք Խաչինի ջրամբարի ջրային ռեսուրսները, որը
Եվս մեծ կորուստներով հասցնում ենք Մարտակերտի տարածքները եւ այդ արդեն ջրերը կօգտագործենք ավելի շատ Ասկերանի եւ Ակնաթաղամասի որոշ տարածքների ողորմման ուղղությամբ եւ կանոնավոր ողորքում կամ կապավենք պայմանական ողորքովի տարածքներում, այսինքն մշտական ողորքում կունենանք, որտեղ մենք գիտեք, ասում ենք ողորքովի, քանի որ ջուր է հաստում, բայց ամենածանր ժամանակահատվածում ամառվա շոգամիսներին այդ ջրամբարում ջուր չի լինում, գետերում ջուր չեն լինում եւ դառնում է ոչ կանոնավոր, ոչ մշտական ոռոգում, իսկ դա ավելի վատ է, ավելի վատ արդյունքներ է ունենում։ Դրանով մենք կառավարելու ենք արդեն կարկառի ջրային ռեսուրսները, որ այսօր մի մասը ուղղվում է Ակնաթաղամասի ձախափնյա, այսպես ասած, տարածքում, եւ դա ուղղելու ենք արդեն աջափնյա ուղությամբ, եւ արդեն Վերթաշենի եւ Մարտունու տարածքները կունենան երաշխավորված եւ կանոնավոր ռոռոկում, այսինքն ցիկլով ինքը կարգավորվելու է այդ ամենը։ Ես համարում եմ դա ոչ թե ամենակարևորներից մեկը, հենց ամենակարևոր պրոյեկտը Արցախի տնտեսության առումով։ Խոսեցինք ներդրումների հետ բերելու գաղափարից, ասացիք, որ սակագները կանոնակարգելով այսօր, երբ Արցախիքի բաժնեմասերը այլևս պետական չեն, կարողանալու ենք արդյոք ազդել սակագների վրա եւ բնակչությունն ունենալու է այն գինը, որ ունի այսօր։ Մենք ունենք այսօր շատ մատչելի նորմալ աշխարհում եզակի էլեկտրաէներգիայի դիմաց բնակության համար գին, համոզված եմ, որ ժամանակի ընթացքում պրոյեկտի զուգահեռ նաև այլ սպառողների համար գների իջեցում, այդ հնարավորություններ կլինի ապագայում, իսկ սակագներում պետական վերահսկողություն կա, հանձնաժողովն է հաստատում, ապահովելով իհարկե ներդրումների հետ վերադարձը եւ նաեւ հանրության համար մատչելի սակագին։ Կապված Արցախի բնական ռեսուրսների օգտագործման հետ վերջերս երկու մտավախություններ են շրջանառվում, հատկապես վիրտուալ դիրույթում։ Առաջինը կապված է նրա հետ, որ մեր ջրային ռեսուրսների օգտագործումը հիդրոէներգետիկ նպատակներով վերելու է բնապահպանական աղետների, որպես Արցախ ՀԵԿ-ի հորդի նախագահ երաշխավորում եք, որ մեր սերունդները կստանան այն բնական հարստությունը, որ մենք ունենք այսօր։ Նախ գիտեք, եթե մենք ջրամբարներ ենք կառուցում, ոչ թե կարողանում ենք պահպանել, այլ նաև բնության վրա, էկոլոգիայի վրա դրականից ազդեցություն է թողնում ջրամբարը, եւ մնացած տեղեր, որտեղ ջրամբարներ չկան, ընդամենը պետք է պետական վերահսկողություն ուժեղացնել, ընդամենը։ Եվ այդ վերահսկողությունը ոչ միայն պետության կողմից, այլ նաև հանրության արձագանքի դեպքում մենք պարտավոր ենք լինելու միջամտել։ Իսկ ինչ վերաբերում է, որ ՀԵԿ-երը ազդում են էկոլոգիայի, այսօր միջազգային հանրությունը տարբեր կազմակերպություններ երաշխավորելուց բացի դրամաշնորներ են տրամադրում, արտոնյալ վարկեր հենց հիդրոէներգետիկայի զարգացման որպես էկոլոգիայի համար պայքարի ռեսուրս, ոչ թե էկոլոգիայի դեմ, այլ էկոլոգիայի համար, այսինքն դու 1 կիլովատ էլեկտրաէներգիա արտադրելով հիդրոռեսուրսների արդյունքում դու մտնոլորտ կեղտոտող այդքան տարբեր վնասակար գազեր, ածխաթթու գազեր այդքան կրճատում ես համաշխարհային գլոբալ առումով։ Իսկ տեղական առումով նույնն է։ Մեզ ընդամենը պետք է իրականացնել ուժեղ վերահսկողություն, եւ ոչ թե էկոլոգիան կվնասենք, այլ հակառակը։ Եթե մենք ավելի քիչ փայտ ենք կտրելու, եթե մենք ավելի քիչ բենզին ենք օգտագործելու, եթե մենք ավելի քիչ դիզվառելիք ենք օգտագործելու, գազ ենք օգտագործելու, փոխարեն ունենալով ենք մաքուր կանանչ էլեկտրաէներգիա, այդպես է կոչվում հիդրոռեսուրսների արդյունքում, այդպես մենք պահպանելու ենք մեր էկոլոգիան։ Երբ այսօր խոսում էիք, ու նաև ձեր Facebook-յան գրառման մեջ խոսում էիք 1 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա արտադրության մասին, այդ ամենը հիդրոէներգետիկան պիտի ապահովի, թե նաև արևային էներգետիկան, որի առաջին ծիծեռնակի աշխատանքները սկսելու մասին։ Խոսքը հիմնականում հիդրոէներգետիկայի մասին է, արևայինը պիլոտային եւ շատ փոքր հզորությամբ, քանի որ մեր հիդրոռեսուրսները շատ մեծ են, մենք պետք է օգտագործենք առավելագույնը, դա այսօր ավելի էժան ներդրում է պահանջում եւ ավելի էժան սակագին է պահանջում, իսկ արևայինը դեռ այսօր ավելի թանկ է եւ ներդրումները եւ հետ գնումը, բայց մենք պարտավոր ենք սկիզբ դնել, որտեւ ժամանակ առ հետո մեզ անհրաժեշտություն է լինելու նաեւ զարգացնել արևային էներգետիկան, բայց այդ 1 միլիարդը դա նույն հիդրոռեսուրսների արդյունքում է։ Արցախը համարվում է օտարերկրյա ներդրումներով հագեցած լավագույն ընկերությունների օրինակը, բայց սա բերում է մեկ այլ մտավախություն. արդյոք վերահսկելի են մեր երկրի համար ռազմավարական այդ ոլորտում օտարերկրյա ներդրումների հասցեականությունը, եւ չի գա մի օր,
երբ մենք ունենք պետական բաժնի մասեր, չի գա մի օր, որ այդ ամենը կհայտնվեն մեր հակառակորդների կամ նրանց դրածոների ձեռքին։ Գիտեք, պետական բաժնի մաս լինել թե չնելով չէ պայմանավորված պետական վերահսկողությունը։ Պետությունը ունի բոլոր հնարավորությունները, գործիքակազմը վերահսկելու ոչ միայն Արցախի ցանկացած գործնեություն, սկսած հարկային քաղաքականությամբ, տեսչական ստուգումներով, պայմանների, սակագների եւ այլն։ Այդ առումով ընդհանուր առմամբ մենք որևէ մտահոգություն չունենք։